Is met dat camera? Is net een schenk. Is droşları desmanatın bakışı. Desmanatın ersaf metronun esveti. Հայաստանի դեսպանատուն օրդերը դխկար Իսպանիայիններ կոնսուլստվա կողքներ Արությունյան հայս հայի ինչ որ տեսնեմ ես անսելու տեսնեմ կհասցնեմ կարդամ Դիանա Հարությունյան բայց ինչի հեյով չի Դիանա ջան Չվարսավիրանոցը ռուսական ազնագրով սովետական ազնագրով է եկել ազնվել եւ արդեն չեն գրեմ ռուսերեն են գրեմ Բրուսելի շենքերը շատ չեն տարբերվում Գենտի շենքերից Ես էլ այգի է Ավտոբուսները սիրուն չեն Բրուսելի Գենտինը սիրուն է Rotonde oprijden, neemt dan eerste rechts. Լատվիա, Լիտվա Եվրամիության նշան չկա ոնց էր Լյուքսեմբուրգն չէր հաստատ Այնտեղ այստեղ Ես էլ ապհակ, հա, չես էլ կարա թեքվես Բրուսելի վիճակը նայեք Սիբիլները լծրած փողոցներում Շատ փնթի, կեղտոտ վիճակա շատ Ինչ գույնի, ինչ ռասայի մարտասես կա ստեղ նայեք Մոտենում ենք կենտրոնին ու մոտենում ենք ու չենք կարող մոտենանք ես ինչ վիճակա Պարկինգը Մտնենք պարկինգ անենք Բարի ժողովուրդ ջան 1000 բարի ժողովուրդ ջան Այս ժամը կեսա փորձում ենք Բրուսելի մեջ ենք փորձում ենք հասենք մեր նպատակակետին կենտրոնի պարկինգներից մեկը էլի չենք կարող մոտենանք ես ինչ է այս Բրուսելը ուղիղ ժամը կեսա խցանման մեջ ենք Ես ինչքան մեքենա կա, ես Պատճառը ասեմ ինչն է ժողովուրդ ջան Ստե թունելով է երթևեկությունը բավականին շատ Հիմա մենք որ եկանք ուզում ենք թունել մտնենք մեքենայով Փագեր վերանորոգում է կատարում երևի Հիմա ստոր գետնյա այդ խճուղին փակա մենք բոլոր մեքենաները քաղաքով են երթևեկում Վերևով են գնում դրա համար այսպես խցանումներ ու Problema առաջացել։ Գրեթե Բրուսելի կենտրոնը հիմա շատ անցանկալի է երթևեկել 20 minuten op de E313 vanaf Massenhoven. De oprit Zolder-Industrie is versperd door een ongeval. Op de Antwerpstelling 20 minuten richting Nederland tussen Linkeroever en Antwerpen-Oost. Op de binnenring rond Brussel. Այսենց վիճակա Եվրոմիության մայրը քաղաք Բրուսելում ժողովուրդ նայեք Խայտարակ վիճակա կենտրոնում Արցան ու մարցանն չգիտենք սենց
Պարկինգ գտանք կանգնեցինք, հիմա ուզում ենք քայլենք մի քիչ էս կենտրոնում, բայց այնքան ցուրտ է, այնքան սառը քամի է, շատ ցուրտ է, ես մրսում եմ, շատ զարմանալի է, որ ես մրսում եմ, ես որ միշտ շոկում եմ, հիմա մրսում եմ։ Այս փողոցը երկրաշտ է ստերես։ Հիմա տեսնենք քամի խանգարում անկեղծ ասած, բայց ուզում ենք քայլենք, հետո նոր միտեղ կնստենք, ամեն դեպքում գնանք առած ձեզ էլ ցույց տանք։ Այստեղ շատ սիրուն է, ուզում եմ ձեզ էլ ցույց տամ, ինչ որ մենք կտեսնենք, ձեզ էլ ցույց տամ։ Այս շենքը իհարկե չգիտեմ ինչ շենք է, վերանորոգման մեջ է։ Ես ժամանակ առ ժամանակ այսպես կկանգնեմ ձեր համար նկարեմ, սիրելի բարեկամներ, որ Բրյուսելը ցույց տամ, որտեղ որ մենք կլինենք, կենտրոնն է, չգիտեմ, այստեղ բաց է այսօր Հակոս բանի խանութը, թե չէ, կենտրոն բաց են։ Այստեղ ֆրանսերեն են հիմնականում խոսում։ Մենք էլ ֆրանսերեն չգիտենք, բայց կապ չունի։ Այսօր ժողովուրդ ջան, մեր ամուսնության 40-ամյակն է, ու եկել ենք Բրյուսել նշելու ամուսիններով։ Հոբելյանական օր է, արդեն 40 տարի միասին ենք, շատ դժվարությունների միջով ենք անցել ու դեռ անցնում ենք, բայց փառք Աստծո, որ առողջ ենք, դե ինչքան որ առողջ ենք ու Երջանիկ ենք, բայց ափսոս ոչ ասեմ։ Երջանիկ ենք, փառք Աստծո, գոհ ենք։ Միշտ պետք է գոհ լինել, բոլորը մեր շուրջը չեն։ հա, հեռու ենք, բայց դա մեր ընտրությունն է, կարևորը թող առողջ լինեն, մեզանից թող, եթե հեռու են, թող առողջ լինեն կարևորը, որտեղ ուզում են լինեն աշխարհի որ ծայրում, բոլորիս երեխեքն էլ, բոլորիս չէ շատերիս երեխեքն էլ մեզանից հեռու, այնպես որ ժողովուրդ ջան, այսօր Աշոտի հետ եկել ենք Հա, միտեղ մեր հոբելյանական 40-ամյակը նշելու։ Միտեղ նստենք, բրիշենք։ Այդպես էլ բարեկամներ։ Այս ոնց որ իրանց այդ կենտրոնն է դե, բայց հիմա չգիտեմ, այնտեղ ավելի շատ մարդ է երևում, գնանք երևի այն կողմի վրա։ Գնացինք։ Սիրուն շենքը, նկարները մոտեցնեմ, որ տեսնեք։ Աղավնիներն էլ չեմ վախենում մարդկանցից։ Դուրսը չենք նստի, որովհետև ցուրտ է։ Այս ինչքան իջավ ջերմաստիճանը։ Բելգիական շոկոլադների խանութ մտանք, հյուրասիրեցին, շատ համով շոկոլադներ էին, բայց գները շատ բարձր են։ 12 եվրո։ Լիքը հուշանվերների խանութներ են, շատ բարձր գներով։ Այս խանութում էլ
հենց հատուկ գունավոր բաներ են, շատ սիրուն վառ գույներով ամեն ինչը։ Նայեք ինչքան պայծառ սիրուն գույներ են։ Կոկնոսներն էին նայում, սիրուն էին գույները, բայց այնքան վատ սինթետիկ կտոր էր, նայեք, շատ սիրուն վառ գույներ են։ Մի կոկնոցը արժեր 10 եվրո, բայց կտորը այնքան վատն էր, լրիվ սինթետիկ։ Այստեղ էլ սիրուն բաժակներ կային, 12 եվրո արժեին գտալի հետ։ Գույները շատ գրավիչ են։ Այս տարածքը Բրուսելի ամենամեծ հրապարակն է, նայեք ինչքան սիրուն է։ Այս համարվում է աշխարհի ամենագեղեցիկ հրապարակներից մեկը ու ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Այս Բրուսելի կենտրոնում է գտնվում, շատ են սրճարանները, հյուրանոցները այս տարածքում։ Այս տարածքում է նաև թագավորական պալատը, քաղաքապետարանի շենքը, շատ տուրիստներ կան այստեղ։ Տարեկան մի անգամ էլ այստեղ ծաղիկներով գորգ են հյուսում գետնի վրա։ Այս տարի կաշխատենք մենք էլ անպայման գանք, ներկա լինենք, կնկարեմ, ձեզ էլ ցույց կտամ։ Այս մի քիչ էլ մոտեցնեմ, որ լավ երևա։ Նայեցիք կադրերը, ժողովուրդ ջան, տեսակ ինչ հրաշալի ճարտարապետություն է։ Բայց շատ ցուրտ է, շատ։ Ես չգիտեմ, երևի 10 աստիճանից իջել է արշը դուրսից մրսում եմ ես։ Որ նստանք մեքենան գնայինք։ Պետք է շարֆ ու գլխարկել վերցնել, բայց դե ոչինչ, քայլենք մի քիչ էլ նայենք, ձեզ էլ ցույց տանք, գիտեմ որ ձեզ էլ է հետաքրքիր։ Բրուսելը միշտ մեքենայով ենք ասնում դառնում, գործերով որ գալիս ենք, այդպես լավ չենք կարում էլի ցույց տանք։ Հատկապես որ ասֆալտն էլ լավը չի Բրուսելում։ Նայեք, այս հենց աղբամանների մոտ, աղբը լցրած։ Որոշ հագուստի խանութներ էլ կան, բաց հիմնականում հուշանվերների խանութներն են բաց ու սնվելու տեղերը, ռեստորաններ, սրճարաններ։ Այս շատ լավ խանութ է, մեր մոտ մտել ենք, ցեզ էլ ցույց եմ տվել։ Անձրևը սկսեց, բայց ոնցիկ վերցրել եմ, պես թե մի հատ էսա մի տեղ գնանք, հա։ Անձրևա գալիս, մենք էլ թրջվում ենք, բայց տեղ ենք ման գալիս, որ նստենք, մի բան ուտենք, համ էլ մի քիչ տաքանանք։ Էսա, այստեղ լիքը տեղեր կան, բայց ուզում ենք մի չարմար տեղ լինի, որ շատ փոքր չլինի, մարդիկ իրար գլխի լցված։ Հիմա նայենք, մի տեղ գտնենք ու կմիանանք։ Այստեղ պրոյդվատ էլ կա բաց։
Որոշեցինք պիցցա ուտենք, հիմա նայեմ ինչ պիցցա ենք ընտրում, Աշոտը երևի ծովամթերքներով ա ուզում, ես էլ նայեմ ինչ եմ ընտրելու։ Երաշտություն ամիացրած դրա համար եմ ձայնը կտրել, ես եմ երաշտություն միացրել, առայժմ մենակ երկուսով ենք, պատվիրել ենք, սպասում ենք, որ բերի նոր բացված ռեստորանը, մեզ ցիտապտուղ են հյուրասիրել, սպաղվենք, մինչև պիցցան պատրաստ կլինի։ Ոնց որ անհավատալի լինի, արդեն 40 տարի միասին։ Աստված բարեհաճա գտնվել մեր նկատմամբ։ 10 տարի առաջ հաստատ չէինք մտածի, որ այս օրը մենք կնշենք Բրյուսելում։ Պիցցաները բերեց, շատ համով պիցցաներ են։ Այս ռեստորաններում կամ պիցցայանոցներում խմորը շատ լավն է, շատ յուրահատուկ է, հետաքրքիր է, այդ կրակից է, ինչից է, որ այդքան համով է լինում։ Տիրամիսուն շատ համով էր, մատուցողն ասում է, «Էս ես եմ սարքել, իտալական չի»։ Դե վերջում էլ սուրճ խմեցինք, Աշոտը իր սև սուրճը, ես էլ համով կապուչինո էր խմեցի, բաժակը այդքան դուրս չեկավ, բայց ոչինչ։ Կարևորը կապուչինոն շատ համով էր, ուրիշ զույգեր էլ են նստած։ Այստեղ իրոք ռեստորանը ուտելու տեղ է, ոչ թե քեֆ ուրախություն անելու, ոնց որ մենք սովորենք։ Հիմա գնում ենք մեքենան գտնենք, որ տուն գնանք, ոնց որ թե հենց էստեղ է։ Հիմա մնում է մեր մեքենան գտնենք, հաստից աչ ճիշտ է։ 4 հարկա գետնի տակ, հիմա մերը -2-ում է։ Շատ խառը տեղ չեք կանգնել, էլի կարանք հեշտ գտնենք, արդեն գտանք։ Հասցելակ էլ կա գծած, ինչքան շատ են էլեկտրական մեքենաների համար տեղերը, սա սրանք էլեկտրականի համար են։ Այսա դու -2-ը գետնի տակ երկրորդ հարկ է իրա շուրջան հիմայի, այսենց աչով, բացեց լավ, փաստորեն մի անգամից ավտոմատ բացում է։ GPS elə kimi almış, hə? Այսինչ լավ։ Ուղիղ է մեր հələ, ուղիղ պետք է գնանք։
միշտ էլ լույս կա։ Ոնց էր հավանեցիր այսօր բրուսելյան մեր արկածները։ Իհարկե հավանեցի։ Մի քիչ դժվար էր, բայց թե հաճելի էր։ Մեր 40 տարվա պատմությունը կարճ ժամանակում ամփոփեցինք։ Ամփոփեցին կար ժամանակում այսպես 40 տարին վերհիշեցինք։ Լավ ու մի Ոչ քիչ ենք դժվարին անլավ ենք օրեր։ լավ պահերով հանդերձ։ Էտա կյանքը դժվար պահերով, պայքարով, հաղթանակներով, պարտությամբ կյանքը այդպեսին է։ Վերջում էլ հաղթանակներով էլի։ Այո, ու վերջում միշտ հաղթանակ։ Այո, մի հատ բացասական բան է սպային, որ մեր ընտանիքի անդամների հետ չեն կարողանում բոլորով միասին։ Որ երկուսով ենք նշում, Երկուսով ենք նշում, այո։ Ոչինչ։ Էս է հիմա կյանքը։ Լավ որ ունեցանք, հաճելի էր։ Այսօր էլ չի կրկնվելու, ոչ մի օրն էլ չի կրկնվում իհարկե։ Այդպես ռեստորանն էլ որ մտանք իտալական ռեստորան էր, բայց աշխատողը հնդիկ էր։ Նոր բացված ռեստորան էր։ Մեր ոտքը ոնց որ խերով էր։ Մենք մտանք էլի մարդիկ մեր ետևից մտան աշխատող մոտեցավ ասում նոր ենք բացել ռեստորանը։ Ինքը ֆրանսերեն ու անգլերեն էր խոսում, մենք հոլանդերեն էինք խոսում։ Վերջ իրար հասկանում ենք։ Վերջը հասկացանք իրար, հա որտեղից իրա շուտ ասես Փանջաբի։ Փենջաբից էր, հա։ Փանջաբ, հա։ Հնդկաստանի Փենջաբի նահանգից։ Links aanhouden. Dan links aanhouden. Ինչև է։ Բայց նորից այդ ռեստորանը չենք մտնի։ Ված չէր, բայց ես օրինակ էլ չէի մտնի այդ Links ռեստորանը, aanhouden. չգիտեմ։ Որ ներս մտանք, դե երաժշտություն չի լինում հիմնականում այստեղ ռեստորաններում, այնպես ոնց որ մեր մոտ Հայաստանում ա լինում բարձր երաժշտություն, բարելու բանի։ Մենք որ նստեցինք, այս մատուցողը բերեց փոքր այդպես մագնիտոֆոներ ինչ էր բերեց միացրեց հաճելի երաժշտություն էր, երգեր, շատ հաճելի մեղ ֆրանսերեն երգեր, բայց այնը մի քիչ բարձր էր, ոնց որ ինձ խանգարում էր, ասեցի մի քիչ ցածրացրա, ասեց ուզում ես անջատեմ, ասեցի անջատի, անջատեց, հետո մի քիչ հետո ուրիշ զույգեր եկան, ջահել զույգեր էին, այս մատուցողը այնտեղից ինձ նայում ասում է կարամ միացնեմ երաժշտությունը, ասեցի հա միացրա, միացրեց նորից երգը։ Հաճելի մտնոլորտ է տալիս այդ երաժշտությունը ցածր իհարկե, որ բարձր լինում ես չեմ սիրում, որովհետև ռեստորան գնում են ուտելու համար, հաց ուտելու հանգստանալու համար են, ոչ թե երաժշտություն լսելու։ Անձրև սկսեց այստեղ էլի, լավ անբավարար կգա ոնց որ, բայց մյուս շաբաթ ջերմաստիճանը մի քիչ կբարձրանա, այսօր 13-14 աստիճան է հիմա, բայց որ նոր եկանք Բրուսել լավ ցուրտ էր։ Հիմա մի քիչ բարձրացավ։